գիտեք, այցերի ու ելույթների մասին ես մեկ ժամանոց զեկույցից հետո միակ հարցը քիչ էր մնում, եթե ամեն ինչ այսքան լավ է, ինչի՞ այսքան վատ ամեն ինչ, բայց ամեն դեպքում փորձենք գալ մի քիչ ավելի կարևոր հարցերին ու գան իրականություն, որ մի տարի առաջ դուք այստեղ զեկուցում էիք եւ խոսում էիք Արցախում հայերի իրավունքների պաշտպանության մասին, մի տարի հետո մենք մի իրավիճակում ենք, որ քննարկում ենք Տավուշից գյուղեր հանձնելու հարցը։ Այս իրականությունն է ու ձեր զեկուցիչ չի զգացվում, որ դուք ցեղասպանությունից մեկ դար անց նորից ցեղասպանված ժողովրդի պետական կազմավորման արտաքին գործերի նախարարն եք։ Այսինքն այս է խնդիրը, ոչ թե քաղաքական նպատակ նախատրամադրվածությամբ մեկնաբանելը ձեր զեկույցը։ Հիմա հարցերը։ Անցած տարվա վերջից 4 պատգամավորներ Հայաստան խմբակցության ծանոթանում էին Ադրբեջանի հետ քննարկվող փաստաթղթի փաթեթներին ու 3 ստացվել է արտաքին գործերի նախարարությունից գրություն, որով ասվում է, որ մերժվում է հերթական փաթեթի առաջարկին ծանոթանալու ու ասվում է պատճառը. Բանակցային գործընթացը չխաթարելու, գործընթացի վրա անուղակի բացասական ազդեցություն չունենալու պատճառով, առաջնային պատճառը սա է, մենք կբացատրենք 4 պատգամավորն դիմադիր, ոնց են բանակցային գործընթացը խաթարել ու գործընթացի վրա անուղակի բացասական ազդեցություն ունենալ, խնդրում եմ ես մասը բացատրել։ Երկրորդ հարցը, մենք այդ փաստաթղթին ծանոթացել ենք մեկ դեր նպատակով, հանրային իրազեկվածության աստիճանը բարձրացնելու, եթե ձեզ թվում էր, որ մենք այդ փաստաթղթին պիտի ծանոթանանք, դուրս գանք, ասենք, որ հրաշալի փաստաթուղթ էր, սխալվում եք, բնականաբար պիտի խոսենք մտահոգությունների մասին, որոնք տեսել ենք, եթե այդ մտահոգությունները կարող եք փարատել, մի հատ պարզ հարց կա, մի պարզ հարցով խնդրում եմ փարատեք, կբացատրի մեկը վերջապես ԿՊ-ից, արտաքին գործերի նախարարից, Ադրբեջանը ի՞նչ ա զիջում։ Մենք մի հատ ասենք հասկանանք, էլի Ադրբեջանը ի՞նչ ա զիջում։ Ես կարամ թվարկեմ Հայաստանը ի՞նչ ա զիջել ու ինչերա պատրաստում զիջել։ Մի հատ ասեք Հայաստանը ի՞նչ ա զիջում։ Երրորդ հարցը, Ադրբեջանը ի՞նչ ա զիջում։ Երրորդ հարցը, Ռոմի ստատուտի մասին է։ Անցած տարվա կեսերին դուք հիմնավորում էիք, որ Ալիևին դատելու համար մեզ մենակ պակասում է Ռոմի ստատուտը։ Ընդունենք, գնանք դատենք այդ հանցագործի միջազգային պատժենք։ Շատ լավ, ընդունեցինք։ Հիմա հայտարարում եք, որ արդեն կա պայմանավորվածություն հայցերը միջազգային դատարանում եղած արդեն եղած հայցերը հետ կանչելու։ Մի հատ այս Հիմա հայտարարում եք, որ արդեն եղած հայցերը պայմանավորվածություն կա հետ կանչելու ստորագրման դեպքում։ Մի հատ ուզում եմ հասկանամ, էլի եթե բանակցում եք հայցերը հետ կանչելու մասին արդեն եղածները, մեր այս վիճակին պակաս էր մենակ Ռոմի ստատուտը ու այն կոմ քննարկումը, որը այդ ստատուտը ընդունելուց հետո ծավալվեց, աշխարհի 200 պետություններից մենք պիտի քննարկենք Ռուսաստանի Դաշնության նախագահի դատումենք, թե չէ։ Մեզ մենակ էդ էր պակաս այս անվտանգային ճգնաժամում, որտեղ այդ Ռոմի ստատուտը ընդունելուց մեզ մնաց էդ։ Հիմա մի հատ այս մասին եւ երրորդ, չորրորդ հարցը, մի հատ պաշտոնական դիրքորոշում կասեք, Արցախի հայերի վերադարձի իրավունք պաշտոնապես հետապնդվում է արտաքին գործերի նախարարության կողմից, թե չէ, ոնց է դա բարձրաձայնվում։ Մեկ էլ շատ խորհրդանշական էր, որ ամեն ելույթի ինձ թվումեց նախագահի սելֆին էլ կանադառնակ, անադարձակ բացի Սփյուռքի հետ հարաբերություններից, այդ մասով ինչ կա։ Կարող եմ վերջի հարցին ես պատասխանել։ Ես պատասխանում եմ, պատասխանում եմ։ Ազգային ժողովում կա գլխադասային հանձնաժողով, որը նաև պատասխանատու է Սփյուռքի հետ հարաբերությունների կառավարության ծրագիրը ուսումնասիրելի։ Զեկույցը կառավարության զեկույցն ամբողջական։ Խնդրեմ, պարոն Միրզյան։ Զարմանալիորեն կառավարությունում էլ կա գերատեսչություն եւ պաշտոնյա, որը պատասխանատու է Սփյուռքի հետ հարցում, ինչպես հավանաբար տեղակեք, արտաքին գործերի նախարարությունը Սփյուռքի հետ հարաբերությունով չի զբաղվում։ Բայց ամենահիմնականը, հա, մի դիտարկում ինձ թույլ տամ, ես հասկանում եմ, որ այն որ վատ միտումով չէ, այսինքն ենթագիտակցորեն այդպես աշխատում, ես հասկանում եմ, որ քաղաքական ընդդիմությունը հակվածություն ունի ամեն ինչ ներկայացնել, որքան հնարավոր սեյֆ լույսի ներքո, եւ անի պնդումներ, ես հիմա կարող եմ Մարոկյան ապացուցել, այն ինչ հենց հիմա ասում, եւ անի պնդումներ, այսինքն գնահատմամբ պնդումներ, եւ հետո այդ պնդումից բխեցնել հարց։ Մի քիչ ավելի պակաս թեմատիկային ծանոթ մարդու մոտ կձևավորվի տպավորություն, որ այդ պնդումը փաստ է, իրականության արձանագրում է, եւ հետո արդեն ուղեղը կսկսի մտածել հարցի մասին,
Հիմա կներեք, դուք արեցիք մի քանի ընդումներ, որոնք բոլորովին չեն համապատասխանում իրականությանը։ Ես փորձեմ երկուսին անդրադառնալ։ Կներեք, ամբողջը չհասցրեցի գրառնել։ Ասում եք, Տավուշի մարզից գյուղեր եք հանձնում։ Ուրեմն Հայաստանի Հանրապետության որևէ պաշտոնյա իրավունք չունի վարել որևէ բանակցություն, ոչ միայն Տավուշի մարզի, այլև Հայաստանի Հանրապետության տարածքի որևէ այլ մարզի, որևէ այլ գյուղի, որևէ մեկին հանձնելու վերաբերյալ։ Որևէ մեկը չի կարող Տավուշի մարզից գյուղեր հանձնել որևէ այլ երկրի։ Ես ընդունենք, այս է աքսիոմատիկ ճշմարտություն, որի երաշխավորման համար նախատեսված են իրավական մեխանիզմներ։ Այսինքն, եթե որևէ մեկը վերազանցի սա, պետք է բխեն այլ գործողություններ։ Հետևաբար մենք, ես չգիտեմ արժի, մտել եմ գծել, թե չէ, մենք Տավուշի մարզից գյուղեր անցնելու վերաբերյալ չենք բանակցում։ Ասում եք, որ մենք ասել ենք, որ Ալիևին դատելուն պակասում է Ռոմի ստատուտը։ Ես չեմ հիշում ոչ ինձ, ոչ էլ որևէ այլ պաշտոնյայի այս նախադասությունը արտաբերելիս, իսկապես չեմ հիշում։ Չգիտեմ, ես այդպիսի բան չեմ ասել, չեմ էլ հիշում, որ ոչ իմ ղեկավարը, ոչ իմ գործընկերը։ Իմաստը հասկացել եմ ես համաձայնություն, ես երբեք ասել եմ, որ Հռոմի ստատուտը ընդունում ենք Ալիևի դատելու համար, որևէ մեկը տենց բան ասել է։ Մի րոպե, Ժորժ ջան, եկեք նայեք, կարելի ասել այսքանը, սպասեք, սպասեք, ես չէ, համբերեք, Ժորժ։ Լռություն, խնդրում եմ։ Պարոն Խաչատրյան, դուք հարցի համար գրանցվել եք։ Հիմա ասեմ, նայեք, ասվում է այսքանը և ենթադրվում է, չգիտեմ, չասված ինչ-որ կտոր, այդ ենթադրելը պետք չի, Ժորժ ջան, մենք ասել ենք և հիմա էլ ես կարող եմ կրկնել, որ այո, Հռոմի ստատուտը մենք վավերացրել ենք, հավատալով, որ դա և այդ մեխանիզմին միջազգային քրեական դատային մաս կազմելը կավելացնի մեր անվտանգության աստիճանը, այսինքն դա հավելյալ իրավական անվտանգային մեխանիզմ է։ Այսքանը և հիմնավորումը սա է եղել։ Մյուսը, ասում եք, որ և կրկին սա մատությունը որպես պնդում, որպես փաստի արձանագրում, որ պայմանավորված ձեր բարերն եմ կրկնում, պայմանավորվածություն կա հայցերը հետ կանչել։ Հետագա հարցին չեմ ուզում պատասխանել, որովհետև պնդումը, որի դուք հարցը բխեցնեք, չի համապատասխան իրականությանը, այդպիսի պայմանավորվածություն չկա։ Քննարկվում են բազմաթիվ հնարավոր տարբերակներ, բնականաբար հասկանալով, որ դա ընդհանուր միջավայրի մաս կարա լինի։ Օրինակ, եթե մի կողմը անի այսինչ բանը, այն մի կողմը կարող անի այսինչ բանը։ Եվ այդ հնարավոր այսինչ այնինչ բաների ամբողջական կոնֆիգուրացիան կերևա վերջնական ինչ-որ հրապարակային դրսևորման, հա, պայմանավորվածություն հայցերի հետ կանչելու չկա։ Հաջորդ հարցը, ինչա արքելը, հա, հիշում եք, որ այդ հարցը, այսինքն չարչրկված երկար հարցը, մեզ ասում եք, չեք տալիս, մեջը չգիտեմ ինչ էր գրած, մենք հրավիրեցինք, կարծեմ, եթե չեմ սխալվում, երկու անգամ, չէ, երեք խմբագրության պայմանագրի ծանոթացել եք։ Այստեղ խնդիրը հետևյալն է, դուք հրավիրում եք մարդուն ծանոթանալու մի թղթի հետ, մի կողմի, մարդու մարդկանց, որոնք մտահոգություններ ունեն այդ թղթի հետ կապված։ Եվ նույնիսկ հրապարակավ հնչեցում են ինչ-որ կոնկրետ կասկածներ, կոնկրետ թեմաներ, օրինակ, ինչը դուք քիչ առաջ նշեցիք, օրինակ, դա չգիտեմ նշվել անտարբերպես թե չէ, բայց կոնկրետ է, պայմանավորվածություն հայցերը հետ կանչել։ Հիմա այդ մարդիկ գալիս են, տեսնում են, որ այդ ամեն ինչը չկա մեջը գրած։ Չէ, դա չի ասվել, ասի, ուղղակի, ասի, վերջի քննարկված կոնկրետ թեմաները։ Հիմա հրավիրում եք, և մարդիկ գալիս են, տեսնում են, որ այն ինչի մասին ասվել է, չկա գրված։ Պետք չի գնալ, ոնց որ դուք եք ասում, մեր ակնկալիքը ինչ է, որ դուք գնաք դրանից հետո կամ ծանոթացողները և հայտարեն, որ ամեն ինչ լավ է, ընդհանրապես ամեն ինչ լավ չի։ Եվ այդպիսի պնդում կրկին ասանում եք ամեն ինչ պայծառ է, բան, այդպես չի։ Կան ահռելի և ես չէի վարանին այնպես ձևակերպում անել, գոյաբանական էքզիստենցիալ խնդիրներ Հայաստանի Հանրապետության համար, կան միջազգային
դերակատարներ, ովքեր ուղղակիորեն շահագրգռված են Հայաստանի Հանրապետության գոյության դադարեցման։ Կան դերակատարներ, ովքեր շահագրգռված են Հայաստանի Հանրապետության հավակնություններում Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքների նկատմամբ։ Այսպիսի պայմաններում ոչինչ չկա վարտագույն լինել։ Ես փորձում եմ ներկայացնել աշխատանքը, որը արվել է այս մարտահրավերներին, մարտահրավերներ հաղթարելու, հնարավորության դեպքում կանխելու ուղղությամբ։ Եվ երբ որ ես թվարկում եմ այցեր, հանդիպումներ, զանգեր, դուք հեգնում եք, բայց այս այցեր, հանդիպումներ, զանգեր ես դրա մասին են։ Այս ինչպես է հնարավոր նստել սենյակում, նույնիսկ չզանգել որևէ մեկին, ի՞նչ ասած գնալ հանդիպել, խոսել և կառավարել եղած խոչընդոտները։ Հետևաբար չգիտեմ, որքան է տեղին հեգնանքը նշված է այդ հաստերի ուղղությամբ։ Վերադառնալով պայմանագրի թեմային, պայմանագրի տեքստին, նորից ակնկալիք է ինչի, որ գնան ծանոթացողները և ասեն ամեն ինչ պայծառ է, մենք սկիչ ենք մտածում, ամեն ինչ պայծառ է, բայց ակնկալիք է նա, որ գոնե դադարեցվի հանգային մակարդակում մատուցումը բաների, որոնք իրականությանը չեն համապատասխանում։ Եթե ներելի է և ըմբռնելի է, դա այն մարդկանց պարագայում, ովքեր չեն տեսել այդ թուղթը, ինչ-ինչ բաների ծերներով կասկածներ ունեն, որ գրված է այսինչ բանը։ Որը վեկեր պասինք ըմբռնելի չի, գործընկերային չի, կամ նույնիսկ գիտեք կա, չեմ ուզում ասի որակումներ տամ, բայց ազնիվ է չի գալ տեսնել, որ տենց բան գրած չկա, և գնալ և շարունակել նույն նարատիվը։ Ընդ որում, Քավլից հիմա քաղաքական ուժեր ենք, դուք ձեր շահը ունեք, ձեր ձևով եք ներկայացնում, նույնիսկ կարող եք ինչ-որ բաներ ասել, որոնք գոյություն չունեն։ Լավ, դա էլ վարքագծի կամ գործելավոճի ձև կարա լինի, իմ համար ոչ ընդունելի, բայց տեսականորեն կարա։ Բայց հաշվի առնելով այն մեծ հոգեբանական ստրեսը, որ մեր հասարակությունը գտնվում, հաշվի առնելով այս հարցերի զգայունությունը, վեր կենալ ասել, այս կարևոր, երևի կարևորագույն հարցն է մեր երկրի, հա, կամ դրա մասն է, բաղկացիչն է, գալ տեսնել, որ տես բան չկա, հետո վեր կենալ նորից գնալ ասել ինչ-որ X բան, որը գիտեք, որ նորից ստրեսի է ենթարկելու մեր քաղաքացին, իմաստը, որ ինչ-որ մի բան, հիմա ես նկատեմ մատուցել, ուրիշ բան ասեմ, գալիս են պայմանական ասած, օրինակ, 4 հոգի ծանոթանում են տեքստին, այս էլ մի ուրիշ հնարքեր հավանաբար, և իրանք հրապարակային բան չեն ասում, բայց օրինակ իրանց 5-րդ գործընկերը, ասում է, ես գիտեմ, որ այդ փաստաթուղթը կա, այդ փաստաթուղթի մեջ կա սենց բաներ։ Հիմա նայեք, որպեսզի, քանի որ նաև մենք այսպես ասած, չէ, բոլորովին չխոսելու կոչ չի անում, բայց խնդրում եմ համաձայնություն, ես այդպես կանի, անհամաձայնություն հայտնեք բաների մասին, որը կա գրած, հողմաղացների դեմ պայքարել պետք չի, առավել եւս մեր հանրությանը համոզել, որ այդ թղթում ինչ-որ ապոկալիպտիկ բաներ են գրած, այդ առավել եւս պետք չի, վերջին պայմանագիրը մի օր բացվելու է, չէ, եթե հաջողության բանակցությունը ընդառնան և հնարավոր լինի ստորակ, վերջ բացվելու է, չէ, մարդիկ է տեսնելու են, չէ, մենք ինչ կա գրած, ինչ չկա գրած։ Չեմ ուզում գույները, ամփոփելով իմ առաջարկը, եթե կուզեք նաև, բացի նրանից, որ պարտավորված են պատասխանը, նաև ինչ-որ առաջարկ կա սրանից, ամփոփելով իմ առաջարկը, ես կասեի, որ վատ չէ լինի հավանաբար մեր ողջ հասարակության համար, մեր երկրի համար, որ ոչ փորձեր լինեին ավելորդ վարդագույն բանով ներկել իրականությունը գույներով, ոչ էլ ավելորդ սևով, այսքան էլ սևը առանց այդ էլ կարելի բավարարել, պարտավոր ենք դրանց դեմ կամ բանա գիտենք, տեսնում ենք, հիմա առավել խտացնել գույները, նույնիսկ ես կասեմ, որ դուք որպես քաղաքական ուժ դրա կարիքն չունեք, էլի, մարտահրավերներ ակնհայտ են և բան են, հավելյալ ջանքերի կարիք չկա։ Վերադառնալով պայմանագրին, հարգելի պատգամավորներ, այո, նաև բանակցային գործընթացի շարունակականությունը ապահովելու համար, որովհետև ամեն տարը այդ նույն դասին, երբ որ դուք գաք տեսնեք եւ թուղթը, դա դրվագի համար է կիրառելի։ Հաջորդ, ասենք, մի ժամվա ընթացքում դա կարող է որևէ բան կարդալ, որ այլևս չի քննարկվում կամ դուրս է կամ արդեն ուրիշ բառը մտած այդ նախադասության մեջ, եւ այդ դրվագային բանով դատողություններ անել առավել եւս, ինչպես նշեցի, ցանկություն կա ավելի խտացնել սև գույները, նպատակարմար չենք համարում, և սա է մեր պատասխանը։ Արձագանք, արձագանք է։